Տևական ժամանակ է Նիկոլի ռեժիմը եւ նրան սպասարկող գործակալական ցանցը լուրեր է տարածում կամ պնդում է, որ Հայ հեղափոխական դաշնակցությունը ցանկանում է զիջել Հայաստանի ինքնիշխանությունը եւ Հայաստանը մաս դարձնել միութենական պետության եւ հղում անելով ինչ որ իրենց կողմից հորինված կամ կեղծված փաստաթղթերի։ Սիրելի հայրենակից, երբեք մտքովս չէր անցնի, որ մի օր ստիպված կլինեմ հերքել այս հիմարությունը, բայց հաշվի առնելով այն տեղեկատվական գրոհը, որ տեղի է ունենում մեր նկատմամբ, մեկ անգամ եւս պնդում եմ, որ Հայ հեղափոխական դաշնակցության որևէ ժողովում, որևէ տեղ նման քննարկում տեղի չի ունեցել, էլ ուր մնաց որոշում, որ Հայաստանը պետք է մաս դառնա միութենական պետությանը։ Սա այս իշխանությունների կողմից հորինված հերթական fake եւ կեղտոտ տեղեկատվական գրոհն է, որ տեղի է ունենում մեր նկատմամբ։ Հայ հեղափոխական դաշնակցությունը իր պատմության, կենսագրության 135 տարիների ընթացքում պայքարել է բացառապես հայ ժողովրդի շահերի եւ իրավունքների համար, անկախ պետականության համար եւ այդ պետականության համար մշտապես գնացել է զոհողությունների։